Մարև ձեզ, սիրելի աղջիկներ, նոր վարսահարդարիչ ֆենասվածն եմ ձեռք բերել, որոշեցի կիսվեմ ձեր հետ իմ նոր գնումով, ուրեմն ունի այստեղ երկու ռեժիմ, վերևի գնովկան միացնում ենք, միջին և ավելի ուժեղապճում։ Եվ այստեղ մենք երկու տեմպերատուրա ունի, մեկը մի քիչ նորմալի և մեկ ավելի լավ տաք, և այստեղ արդեն սառացման այդ համակարգն է, ճիշտն ասած ինձ համար հարմար չի, որ սրանք այստեղ ու այս միացնելու գնոպկանը այսպես սուր է, երբ որ բռնում ես սերքիտ մեջ, հարմար չի։ Իմ առաջվա չնոսացի մամոտս չի, նա ներքևի հարկումա, առաջվա ֆենը այս գնոպկաները այսպես կոպիտ չէր, ինձ սուր ծայրով դուրս եկած չէր, այս մասից էր, ու ձեռքի մեջ երբ որ բռնում ես շատ հարմար էր լինում, սա նրա համեմատ բավականին, սա նրա ինձ այս գնոպկաների պահնա, որ այդքան էլ կամֆորտ չի, հարմար չի։ Ֆիրման Twin Turbo 4100, ուրեմն շնուրը իր բավականին որակով հաստ և երկար է, այստեղ ինքը ունի իբր թե գիրք կոչված, բայց այդքան է գրքին նման չի, որովհետև պետք է այստեղ ֆիրմայի անունը գրված լինի, պիտի այստեղ գրված լինի էլեկտրոնային հասցեն տվյալ ֆիրմայի, ինչը որ չկա, այստեղ ռուսերենով գրված է 25 մետր այա ռեժիմների քանակը և այլը և այլը, 25 մետր հիրկարությունը շնուրի լավ է, այստեղ կա, այնտեղ գրված է 3 նասատկա, բայց 2 նասատկա կա, միատլակը հասկանում ենք չի է 2 հատ, եթե 3 հատա գրած, ուրեմը դիֆուզորի նասատկա չկա իր հետ, այսպես կարելի ասել լայնությունները նույնն է, մեկը մի քիչ երկար է, մեկը կարճ, և ես ինչ եմ բացահայտել, է պարզվում է այս նասատկաներով պետք չի մազերը չորացնել, օրինակի մազերը շատ փարթամ մազեր է, շատ հարմար է, երբ որ հանում ես նասատկաները ու իրան հենց այսպես ես օգտագործում, հենց այսպես ես չորացնում, մեջ է ոնց որ թել է կաչում, ասկանում ես ինչ էր մեջը, տեսնում դուք կնկատեք, ես որ մեջը նկատեցի թել, ուրեմ ասեմ, որ շատ լավնա նրանով, ինքը նախ ծանրա ձեռքի մեջ բռնելու համար այդքան է հարմար չի, երկրորդը ձեռքի մեջ բռնելու սրանք չի հարմար, այս սրությունը ինքը ձեռքին հարմար չի, օրինակ երբ որ լինում ավելի տափակ, այսպես սուր դուրս եկած չի լինում ու հետևի մասից, կոնկրետ ինձ համար շատ ավելի ուդոբնի է, հարմար է, ինքը իբր թե իտալական ֆիրմայա, բայց ես չեմ վստահում, որ օրիգինալը կարա լինի կամ չգիտեմ, այսօր պարզվում է շատ կորած մոլորած անուններ են դնում ու վրան գրում են գերմանական կամ իտալական, այսպիսի ֆիրմա ես ամեն դեպքում ինչքան է գրեցի ոչ մի կերպ չգտա, նման ֆիրմա գոյություն չունի, եթե Google-ում գրեք, իր վրա կտեսնեք Իտալիա, իտալական, իբր թե իր այս գրքից, դոկումենտից ես հավատ չներշնչեց, որ ինքը օրիգինալ ապրանքա, բայց դե կարևորը, որ նորմալ չորացնի, երկար ծառայի, այսօր Հայաստանից չես կարող օրիգինալ ապրանք գնել, և Ռուսաստանից, գինը սրա արժե 16500 դրամ, բայց ես գտա ավելի էժան տարբերակը, և գնեցի 10 սակարկելով գնեցի 12000 դրամով, 4500 դրամ էժան, ուրեմն
16500-ի փոխարեն 12000 են վճարել, 2400 վատ է ինքը, 220-240 վատ, ամեն դեպքում լավ փչում է, լավ ուժեղ փչում է, ես ոչ մի անգամ ուշադիր չեմ եղել, որ կարելի այս, այսինքն իմ առաջվա ֆենի այս հատվածից շուտ դուրս էր գցում, ես կլևով կպցրել էի, դրա համար չէի կարող հանել, բայց եթե ուզում եք մազերը շատ արագ չորանան, նասատկաները հանեք, այսպես չորացրեք մազերը, ֆենելուց արդեն կարող եք դնել սրանք, շատ արագ է չորացնում մազերը, շատ լավ փչում է ինքը, իմ առաջվա ֆենը լավ տաքացնում էր, բայց լավ չէր փչում, սա եւ լավ տաքացնում է, եւ լավ փչում է, եւ լավ չորացնում է, անգամ նենց ուժեղ է փչում, որ ամբողջ մազերը զգզգզում է, պիտի եթե չորացնելուց էլի չսանրես, լավ գզգզում է, այդպես ուժեղ օդ է փչում, ուրեմն 12000 դրամով ձեռք եմ բերել Վանաձորից շորի շուկա, երբ որ պիտի մտնես, Բաղնիկ, ովքեր գիտեն Բաղնիկ անցանք, երբ որ շորի շուկա պիտի մտնես, հենց ուզում ես մտնես, այդտեղ աչի վրա կա այդպես խանութ, եւ այսպիսի բաներ են վաճառում, եւ այդտենց խառը մառը բաներ, իրա մոտ ամեն ինչը շատ ավելի մատչելի է, նույն ապրանքները կաստե մնացած խանութներում, եւ մեկ ֆենի մեջ 4500 դրամը բավականին մատչելի է, իսկ այն, որ օրիգինալ է, օրիգինալ չի, այսպիսի ֆիրմա գոյություն ունի, չունի, դա առհասարակ այդ մարդը խնդիր չունի, որովհետև ապրանք է, բոլորը նույնտեղից բերում են, վաճառում են, դա արդեն չգիտեմ, այսով որ ստեղծում է, նրան կարելի է մեղադրել, որ նման ֆիրմա, որ պոյսկ է տալիս, չի բերում, Google-ում չի բերում նման ֆիրմա, 3W-ով է գրում ես, get.com, ոչ մի բան չի բերում, իսկ նման ապրանքները պիտի բերի, օրինակ Babyliss-ը եթե գրում ես, բերում է, Philips-ից եթե գրես ինչ-որ ֆենք, բերում է, բայց այս ֆիրմայի հետ կապված ոչ բան չի բերում, ուրեմն կա 4100, 4400, 5100, սենց անունները թույն տուրբո կողքը գրվում է, բայց ասեմ, որ սաղ նույն ձև փչում էր ես մատվիները, так что ես վերցրեցի սա, կա 4.4, կա 5.1, նույն ձև փչում էր, ոչ մի տարբերություն չկար, իսկ սրա փայլունները, այս նույն ֆիրմայի փայլուն տեսակները, ես միացա դնեմ, որ այսպես ավելի սիրուն կլինի, կտեսնեք, հա, սրա փայլուն տեսակները ավելի օդը քիչ էր փչում, կոնկրետ սա պիտի ձեռքը տես հեռավորության վրա պահես, որ այդ իրա որ փչում է, էլի մազային են, լավ հեռու է սպահում, իսկ սրանից մատչելի կար, օրինակ 7000 դրամ էր, իրան պիտի ոչ թե այսքան հեռու պահես, որ այդ նույն տակությունը զգաս, այլ պիտի այսպես պահես, երկու անգամ ավելի է փչում ինքը, так что բոլոր տեղերում եւ պրոֆեսիոնալ խանութներում ամենտեղ ես նայեցի, ես մի հատ կարճ վիդեոյի կնկարեմ, ուղղակի ընդհանուր խոսեմ, ամենտեղ նայեցի ես, տարբեր ֆիրմաներ, չգիտեմ, հայտնի չգիտեմ ինչ ֆիրմաներ, 50,000, 100,000, 60,000, 40,000, խառը մառը տարբեր գներ, ամենալավ փչող ֆենը ես տենց ձեռքով ես ստուգում էլի, ինչ հեռավորության վրա, ինչ տակության վրա, ինչ ռեժիմներով ապչում, մենակ ասես ինձ ինչ չի դուր գալի, որ ինքը ծանր է, ու այս պահը ինձ դուր չի գալիս, անհարմար է, բայց ոչինչ, նրան չի շատ անհարմար, ոչ մի ձեր չես կարել, յոլա գնաս, ես ունակ աշխատող չեմ, մենակ իմ ազերի համար նորմալ է, արդեն վարսավիները իրանք թող որոշեն իրանց ձեռքին աշխատելու համար ծանր ու այս ձև հարմար է, թե չէ, հա, ինչ էի ասում, հա, ամեն ֆիրմաներ փորձել եմ, նայել եմ խանութներում եւ ոչ մի ռեալ բան չգտա, որ ինչ-որ ավել գումար վճարեմ, որպեսի, չգիտեմ, սրանից է վատ փչի, ինձ պետք էր նորմալ, ես էլի ֆեն ունեմ, ֆենս նաեւպես չի փչացած, այնպես է, որ էլի ինքը հանգիստ իրա գործն անում էր, բայց ինձ պետք էր, որ արագի մեջ լավ փչեր, լավ չորացներ, լավ, եթե պետք է ֆենի, так что բոլորին խորտ կտամ ես ֆիրման Twin Turbo, ընդհանրապես կօգտագործեմ, հասկանամ ինչքանով եմ այդ ընկերանում կամ չեմ ընկերանում, միակ բանը այդ է, որ ձեռքի մեջ ես պահը լավ չի մտածված, էլի ճիշտ չի մտածված,
Իսկ երկրորդ վիդեոը լի կտեղադրեմ, բայց կարճ վիդեո, ընդհանուր արագ խոսեմ սրա մասին, որում հետաքրքիր է երկար վիդեոն նայի, ում հետաքրքիր է կարճ վիդեոն նայի, եւ այն մյուս իմ ֆենի հետ կհամեմատեմ։ Էլի շատ ֆեներ եմ ունեցել, դրանք ցախ կարոպկաներով ուրիշ տեղ է, հիմա ես չեմ կարող դրան գտնեմ, որ ցույց տամ, բայց այս ֆենը իրոք շատ լավ էր փչում։ Ես հիշեցի, որ իմ ծանոթների տանը, Մորաքրոջես տանը, խառը մարդկանց տներում հիմնականում ամենալավ փչող ֆեները, ինչի հենց սրա վրա ուշադրությունս կենտրոնացավ, այդ մատվի, որ կա, այսինքն դրանք ա, որ մի տեսակ պրոֆեսիոնալ ա ու լավ փչում ա։ Այն փայլուն տեսակները, անգամ սրա փայլունը, այտենց ուժեղ չի փչում, ոնց որ այս մատվի տեսակներն ա։ Դրա համար ինձ հետաքրքրեց հենց կոնկրետ մատվին նայեմ ու այս ֆիրման, թե չէ ֆիրման ինձ անծանոթ լրի ֆիրմա էր, ուղղակի տվյալ խանութում էլ ամենաթանկը սա էր, և ամենա լավը կոնկրետ սա էր։ Դրա համար սա ձեռք բերեցի, և ինձ համար կարևորը ֆենը նորմալ փչի, նորմալ չորացնի, հզորությունը ուժեղ լինի, վերջ, այդքան բան։ Իսկ խանութի տեղը արդեն բոլորը գիտեն, ովքեր Վանաձորից են, կարող են այդ մարդու մոտ գնան, իրանից վերցնեն, նույն ֆենը ագաթում, ագաթ ապակի այդ խանութում արժեր 16500 դրամ, լաչինում էլի 16500 դրամ, ու անգամ 500 դրամն է չեն երժանացնում իրանք, բայց դե տեսեք, այդ նույն ֆենը, նույն մարդու, այդ մարդու մոտ այդքան էժան է։ Կարա 1000 դրամ տարբերություն տա, 13000 կամ 12000, ինքը ասաց, որ իր մոտ սրանից էլի ուներ, 13000 դրամ էր, ասաց մի քանի օրից արի էլի ապրանք պիտի ստանանք, նրանք հին բերած ապրանքներն ա, իսկ այս նորերը դոլարի կուրսի հետ ավելի էժան ա լինելու, եթե ուզում ես մի քիչ էլի մատչելի, ես մտածեցի շատ մատչելի, բայց բարձվեց 1000 դրամի տարբերություն էր, ամեն դեպքում այս դոլարի կուրսի հետ էլ իրենք էժանացել են։ Այսքանը, եթե ուզում եք իրոք լավ ֆեն, սա վերցրեք։ Հա, մի բան էլ, այ իմ վարսավիների հետ որ խոսեմ, իրանց կասեմ, որ իմանան, երբ որ սալոնում աշխատում էի, վարսավիրների ֆեները հերթով նայեցի, տեսնեմ որն է լավը, ինձ ոչ մեկ դուր չեկավ, ոչ մեկ ինձ լավ չէր փչում, հետո իրանք իբր թե առան ավելի պրոֆեսիոնալ, ճիշտն ասած մի հատ մեքենակար, որ Վանաձոր գալիս էր, բոլոր սալոններում ապրանք էր ցրում, և վարսավիրների, և դիմահարդարների, և մատնահարդարների համար, ես կոնկրետ մատնահարդարման երկու հատ գելակ վերցրեցի, երկուսն էլ աղբեր, ու էլ իրանցից ոչ բան չվերցրի, իրանք վաճառում էին վարսահարդար, բան, ֆեներ, չգիտեմ են, արթուկներ մազերի, ֆենը մեր իմ այդ աշխատողներից վերցրեցին, վրան գրված էր Babyliss, բայց այն որ ֆոկ տերևում է, որ դա Babyliss չի, 25000 դրամով վաճառեցին, ու համ շնուրն էր շատ բարակ, համ շնուրն էր կարճոտ, համ էլ ինքը Babyliss չէր, վրան գրած է Babyliss, բայց տեսնում ես, որ դա Babyliss չի, համ էլ որ փչում էր, այն չէր։ Ես էլ ասեցի, բայց չընդունեցին, հետո աշխատողը գնաց, չի ասա ինչ եղավ այդ ֆենի պատմությունը, իսկ այն մյուս աշխատողը, ով ում բերեցին, որ բան ծախեն, արթուկ, մազերի արթուկ, 25000 դրամով էլի, ամեն ձև հասկացրեցի, որ մի վերցրու, ու իրան բացատրեցի, որ ես էլ ունեմ մազերի արթուկ, եթե քեզ պետք է գնա այդ տեղերից վերցրա, կամ Երևանից Լաուրա խանութը, հիմա անունը փոխվել է, կամ Լաուրայի այդ խանութից վերցրա պրոֆեսիոնալ, կամ ակադեմիա ֆիրման վերցրա, որը շատ արագ լավ հարթուկում է, չլսեց, վերցրեց, ինչ-որ մի հատ ֆիրմա է, որ այդպես ֆիրմա գոյություն չունի, մի քանի օր աշխատեց, ու էլ չաշխատեց, ու ասեմ ձեզ, մազերը վառում էր, ու այդպես լավը չէր։ Դրա համար այդ մեքենան է, որ ծրում ապրանքների իրանից ես զգուշ եղեք, որովհետև շատ համնագլիացել էին, համ էլ շատ անորակ ապրանքներ էին վաճառում, աբսուրդ գներով, այդ էլ այդպես, իսկ ես մարդու մոտ իրոք ինքը բարեխիղճ մարդ էր ու շատ հարմար գներ էր, կոնկրետ տվյալ ապրանքի դեպքում այդքան մատչելի, իրականում ասեք, որ շատ մատչելի է լինում։ Դրա համար հիմա ժամանակ չի եղել խոսեմ, այդ հիմա դե սալոնում չեմ լինում,
այդ աղջիկա հետ Վարսավիրի, ասեմ որ եթե ուզում ես կարաս գնաս իր մոտից, օրինակ իր մոտ ես իր մոտից բան չեմ առնի, այտենց շատ վստահ չեմ էլի որ լավ կարա լինի մազերի արթուկ, մազերի արթուկը հիմնականում այդ Լաուրայից պրոֆեսիոնալ ձեռք կբերեմ, կամ գոնե վատագույն դեպքում այդ ակադեմիան, իսկ այս ֆենի դեպքում միանշանակ խորտ կտամ, բոլորին է խորտ կտամ որ գնան այդտեղից այդ մարդու մոտից վերցնեն, որ համաչելի լինի իրանց օգուտ լինի, համ էլ այդ մարդուն լավ կլինի, այդ մեր Վարսավիրին է զգուշացնեմ որ գնա առնի, ու ես ինքի մազեր իր ֆենով ֆենում է, ես գիտեմ էլ իր հզորությունը, ու հաստատ ինձ շատ շնորհակալ կլինի որ այդքան մատչելի ձեռք բերեց, հատկապես որ այդ Գյումրից ապրանք որ բերում էին նրանց ապրանքների գները գիտի, հաստատ 12,000 դրամով կամ 13,000 դրամով եթե ձեռք բերի նման որակի ֆեն, աշխարհի չափ ինքը շնորհակալ է լինելու ու իրագործը շատ ուժեղ հեշտացնելու է։ Այսքանը, ես էլ ինչպես միշտ երկար բարակ խոսեցի, ամեն ինչից խոսեցի, ամեն բան ներկացրեցի, սաղ գաղտնիքներն ասեցի, որ խանութում թանկա իրանց գործին խփեցի, որտեղ էժանա և անգամ այդ Գյումրից եկող ապրանքների հետ կապված ասեցի։ Այսքան աղջիկներ ջան, ուսով եմ օգտակար վիդեոա ձեզ համար, իսկ ես մի հատ կարճ վիդեո կնկարեմ, երբ որ արդեն մյուս ֆենն է բերեմ սրավնից անեմ, շատ ֆեներ ունեմ տանը, դրանք ծախ չեմ գտնում որ պետք է լի ցույց տալ, լցրած է ցելաֆոնով դրած մի կում, պիտի գնամ գտնեմ դրանք, դրա համար են մյուս ֆենի հետ ցույց կտամ, ինչ էի նկատի ունեմ որ հետևի մասից ալինում շատ հարմար է էլի, այսպես, իսկ դուք եթե ինչ-որ ֆեն գիտեք որ համ թեթև է, համ ավելի, համ շատ ուժեղ լավ փչում է, լավ չորացնում է, համ է գինն է հարմար, գինն էլ է կարևոր, գոնե լավ, թող 25,000 դրամ լինի որպես լավ ֆեն, բայց օրինակ սա ես ասում եմ տարբեր գնանոց փորձեցի, սա 1000-ից 25 ու ավել արժե իր որակով, իր գործողությամբ, հա, ամենաշատը 25,000, դրանից ավել ես ֆենի չեմ տա հաստատ, եթե այդ գնի սահմանում ավելի թեթև, ավելի չգիտեմ լավ փչող ֆեն գիտեք, ինձ ասեք, ես էլ իմանամ։ Այսքանը։